Հյուսիս հարավի ագարակ քաջարանը մեծ տեմպերով կառուցվում է։ Իրենց ժամանակվա ստորագրած վարկային պարտավորություններն են եւ վարկային պայմանագրերն են։ Եւ այդ պարտքը սկսում է արտահայտվել։ Երկրորդը, մայիսի 28-ին ամբիոնից ասցի ցույց տվեցինք։ Ցույց տվեցինք։ Եթե պարտքի հետ կապված նենց, դուք հեցի պարտքի մասին խոսեք։ Տարել են հեցի Հայաստանի ռազմավարական կրիտիկական ենթակառուցվածքի բաժնետոմսերի 100%-ը գրավ են դրել։ 140, այդ ամբողջը չի, մի ու պարտք են վերցրել։ Հեցը տարել են գրավ են դրել աշխարհի չգիտեմ որտեղ, ու պարտք են վերցրել։ Ու հեցը անցած տարվա մեր ստանձնման կառավար 143 միլիարդ դրամի պարտք ա ունեցել։ 143 միլիարդ դրամի։ Ու այս պարտքի պայմաններում, ու այս պարտքի մի մասն է գիտեք ինչ է։ Հայաստանի բանկերից տոկոսով վարկ են վերցրել, իրանց հարազատներին առանց տոկոսի տվել են։ Հեցով իրանք Հայաստանի տնտեսության կոնկրետ ճյուղեր ոչնչացրել են։ Որովհետև գնումների ամբողջ համակարգը քանդել են, մարդիկ ինձ լացելով նամակներ են գրել։ Որովհետև այն ինչ պետքա մրցութային ընթացակարգերով ձեռք բերեին, ամբողջ առել են իրանց բարեկամներից, հարազատներից, էս հələ ջանդամ։ Հեցը վարկ ա վերցրել տոկոսով, առանց տոկոսի տվել են իրանց բարեկամներին, այդ իրանց բարեկամների կազմակերպությունների իբր մրցույթների մասնակցել են, այս փողը պտտել են իրանց ընտանիքի համար, շահույթներ, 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 ով ա վճարել դրա համար եւ ով ա վճարում Հայաստանի Հանրապետության էլեկտրաէներգիայի սպառողները։ Ասենք էլի եմ ասում, ով լեգիտիմությունից խոսի, դուք ասենք տանձից, խնձորից, տենց բաներից, ով պարտքից խոսի, դուք տանձից, խնձորից, բանից, տենց բաներից խոսի։ Լավ, ամեն ինչ պետք է չափ ունենա, չէ՞։ Հիմա էլ եկել են, վայ, հրահանգը տվեց, լալահառաջ այն բանը, խմբակցության ղեկավարը, երբեմնի բանը, էլի, աննկուն հեղափոխականը, որ պայքարում էր քոչարյանասերժական։ Ես հենց այս ամբիոնից ասում եմ, դրանք փող պտի չունենան, խեղճանում է, որովհետև հասկանում է, որ իր կռանիկներն են փակվելու։ Սկզբից կպել էր ԶՊՄԿ-ին, ասեց ոչինչ։ Երևի բան շուտ հասկացավ, որ փող չկա, հեղափոխության բանի մեջ փող չկա։ Չկա փող։ Հարմար պահը օգտագործեց, այո, Աննա Գրիգորյանի մասին եմ խոսում։ Հարմար պահը օգտագործեց, որտեղ կա փող, ԶՊՄԿ, կպավ ԶՊՄԿ-ին եւ Վահե Հակոբյանին։ Դարձավ աննկուն բան, հայրենասեր։ Աննկուն հեղափոխականից դարձավ աննկուն սանասարական։ Հետո ԶՊՄԿ-ի հետ տեղի, գիտեք ինչ տեղի ունեցավ, բա ոնց ա լինելու սենց հիմա էլ որտեղ փող կա։ Այո։ Չէ, բայց չենք թողի, որ այդքան ասել եմ, պտի փող չունենան։ Անենց որ լրիվ ուրիշ բան պտի մտածի, լրիվ ուրիշ բան պտի մտածի։ Ինձ ասում են, հələ պատկերացրեք, ասենք, հասկանում եք, չէ՞։ Ես երեկ իրիկուն խոսում եմ, հրահանգ եմ տալիս տեղից առավոտ գործողությունը։ Եթե հրահանգ, ժողովուրդ ջան, ես հրահանգը ստեղ չեմ տվել։ Ես հրահանգը տվել եմ Հանրապետության հրապարակում 2026 թվականի հունիսի 5-ին։ Ինչու եմ այնտեղից տվել, որովհետև ոչ մեկ չի ասում։ Լսի, ոչ մեկ չի ասում։ Պիացցա Գրանդե։ Սպայի տունը պատմամշակութային հուշարձանը քանդել են, տեղը Ռոբերտ Քոչարյանի, Լևոն Քոչարյանի եւ Սեդրակ Քոչարյանի սեփականությունն է։ Ոնց։ Play City, թենիսի մանկապատանեկան կենտրոնը վերցրել են մարդիկ, դարձել են իրանց համար օրանժ։ Toyota Երևան, մի հատ մի կողմից, եթե ես ճիշտ հասկացա, էլի բանը, Ռուբինյանի հետ էինք նայում, եթե ես ճիշտ հասկացա, մի հատ հողով են, հողն են տվել, մի հատ էլ գնացել են, փայ են մտել Toyota Երևանի մեջ։ Պարոնյան 8 շենքի տեղը հին շենք ա եղել, այդ վերցրել են կոպեկներով, Կապուտակ Սևան, ես Կոնգրես հյուրանոցը, չգիտեմ սրա մասա թե չէ, Կասկադում 2 հեկտար հողամաս։ Ժողովուրդ ջան, ես ձեզ հարց եմ տալիս։ Նախ երկու հարցադրում կա։ Ես 8 տարի վարչապետ եմ Հայաստանի Հանրապետության։ Ես ինչի Կասկադում հող չունեմ, ժողովուրդ։ Ինչի Կասկադում ես հող չունեմ, ինչի Սևանի ափին հանգստյան տուն չունեմ, ինչի հյուրանոց չունեմ, ինչի 1 միլիարդ 740 դրամ չունեմ։ Այսինքն բան եմ, ես այսօր առավոտ խոսում ենք գործընկերների հետ, այսինքն ինչ, ես միամիտ եմ, հա։ Իրանք շուստրի ուժեղ տղեկն են, հայրենասեր, ես էլ միամիտն եմ։ Հիմա էլ ասում են, ճիշտ հարց հնչեց, ասում է 8 տարի, ինչի՞ է 8 տարի հետո։ Բա ես էլ եմ այդ նույն հարցը տալիս։ Ասում եմ ինչի՞ է 8 տարի հետո, 8 տարի ինչով, այս փաստերից որևէ մեկը նոր է։ Ինչի՞ է 8 տարի հետո, ես եմ, բայց ինչի եմ հանրապետության հրապարակից ասել։ Ասել եմ այն պատճառով, որով մի պարզ պատճառով, որովհետև լինելով իշխանություն ամեն օր կռիվ ենք տվել այդ մաֆիայի դեմ։ Այդ սեփականությունը ինչի՞ է Ռոբերտ Քոչարյանինը եւ մյուսներինը։ Որովհետև ասում եմ, ում ուզեցել են առել են, ում ուզեցել են ծախել են։ Եվ գիտեք ինչ քաղաքական նարատիվով, հեսա մյուս շաբաթ սրան գնում են, հեսա մյուս ուրբաթ սրան գնում են, հեսա բան, հեսա սենց ալնելու, հեսա ընդես դաբրոկա, ընդես դաբրոկա։ Եվ այդ բանում դատաիրավական համակարգում էլ մի մասսա կա, չէ, որ նայում այսօր առավոտը մերոնք հեսա գալու են։ Հեսա ասել էի ձերոնք ինչ են անելու։ Գալու են, բայց 8 տարի ինչի ես պետք է 30,000 մարդու ներկայությամբ այդ խնդիրը դնեմ, ինչի եմ այդ օրը ասել, որ ասել եմ ժողովուրդ, էս իմ պլանն է, եթե համաձայն եք, գնացեք քվեարկեք։ Եվ պետությունը, որը Հայաստանի Հանրապետության ժողովրդի իշխանության ներքո է, պարտավոր է ժողովրդի կամքը կատարել։ Այո, պետք է նստեն։ Այո, այս սաղ ունեցվածքը, ես ասում եմ Ծառուկյան Գագիկը պետք է հայտարարություն անի, ասեն ինչ էիք անում, ասում, որ թոշակը պիտի նվազագույն սպառողական զամբյուղի չափ ըլնի։ Բա երբ է թոշակը բարձրանալու, Քոչարյան Ռոբերտն էլ պիտի ասի դա։ Իրանք էլ պիտի ասեն, իրանք պիտի փող չունենան, որ ընտրակաշառք էլ բաժանեն, եւ դա իմ քաղաքական հանձնառությունն է։ Եվ այն պետությունը, որը սա չի անի, չի կարաչանի, որովհետև սա արդեն իմ ասածը չի, սա Հայաստանի Հանրապետության ժողովրդի ասածն է, դե փորձի մեկը չանի։ Դե փորձի մեկը չանի։ Պրծել է ձեր մաֆիայի ժամանակները, որ ում ուզենաք առնեք, ում ուզենաք ծախեք։ Պրծել է։